Տիգրան Առաքելյանը արդեն մոտ 1 տարի է գտնվում է բանտում։ Այսօրվա մեր պահանջներն են անհապաղ ազատ արձակել Տիգրան Առաքելյանին եւ արդարացնել Հայ ազգային կոնգրեսի մյուս 3 ակտիվիստներին, նորից եմ կրկնում, Սարգիս Գևորգյանին, Արտակ Կարապետյանին եւ Դավիթ Քիրամիջյանին։ Իհարկե որևիցե մեկը մեզնից այդքան միամիտ չի, որ կարծի, թե այս շենքի պարունակությունից, որի դիմաց մենք հենց այս պահին կանգնած ենք, որևէ մեկը ունի ինչ-որ արդար որոշման, արդար դատավճռի ակնկալիք։ Բոլորս էլ լավ հասկանում ենք, որ իր բնույթով հանցագործ մարտի 1-ի գործը կոծկած եւ հետագայում նաեւ տարբեր տեսակի հանցագործություններ գործած այս կառույցը չի կարող արդարացի որոշում կայացնել, սակայն մենք ամեն ուրբաթ հավաքվելու ենք այստեղ, ցույց ենք տալու մեր վճռականությունը, ցույց ենք տալու մեր կամքը եւ պատրաստակամությունը պայքարելու, քանի դեռ մեր երիտասարդ ընկերները գտնվում են անազատության մեջ, մենք պայքարելու ենք մինչեւ նրանք չլինեն ազատության մեջ, եւ այս ակցիաները մինչեւ նրանց ազատ արձակումը կրելու են ավելի շատ տրադիցիոն եւ ցուցադրական բնույթ, քանի որ նորից եմ կրկնում, մենք այս շենքի մեջ գտնվող մարդկանցից, նրանց գլխավորող բազմաթիվ հանցագործություններ գործած Աղվան Հովսեփյանից որևիցե արդարացի որոշման ակնկալիք չունենք։ Եվ ուրեմն մեր պահանջն է ազատություն քաղբանտարկյալներին։ Ազատություն! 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 Ազատություն!